Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ։ Բարի գալուստ իմ համեղ ալիք։ Նրանք, ովքեր որ հետևում են իմ ալիքում, հաճախակի հարցեր են ուղղում, թե ինչպես եմ ես նիհարել 26 կիլոգրամ կարճ ժամանակահատվածում։ Շտապ եմ տեղեկացնել, որ ոչ որևէ բժշկական միջամտության չեմ դիմել, ոչ մի դեղորայք չեմ օգտագործել, ես սնվել եմ միայն եւ միայն առողջ սնունդով։ Այսօր կներկայացնեմ մի շատ համեղ աղցան, որը հաճախ եմ օգտագործում իմ խոհանոցում։ Ինչպես տեսաք, ռուկոլայի տերևներ են, այն կարգավորում են նյութափոխանակությունը և ասեմ, որ շատ հագեցնող է։ Ավելացրեցի եգիպտացորենի հատիկներ, պահածոյացրած, այստեղ հիմա կկտրատեմ կես ավոկադո, ահա տեսեք, աղցանների մեջ կտրատելու շատ գեղեցիկ տարբերակ եմ առաջարկում, այս տարբերակով և անվնաս է դուրս գալիս միջից, և իհարկե, ինչպես նշեցի, արդեն գեղեցիկ է աղցանների մեջ, հիմա մատի օգնությամբ հրում եմ ներքև և արդեն պատրաստ եմ։ Այստեղ նաև կօգտագործեմ թունածուկ, պահածոյացրած դիթապտղի յուղի մեջ, և վերջում հենց այդ նույն դիթապտղի յուղը ես գլցնեմ աղցանի վրա։ Վերջում այն կհամեմ եմ սև աղացած պղպեղով, աղով, և աղցանի գույնը ավելի գեղեցիկ, ավելի տաքուկ լինելու համար կավելացնեմ մի քանի չերի տեսակի լոլիկներ։ Ցանկության դեպքում կարող եք նաև ավելացնել կիտրոնի հյութ։ Եթե ցանկանում եք նիհարել, առաջին հերթին պետք է սնվել առողջ սնունդով և պակասեցնել չափաբաժինները։ Եվ ամենավերջում ես կավելացնեմ չիայի սերմեր և կգնամ վայելելու իմ համեղ ընթրիքը։ Հավանելու դեպքում կարող եք սեղմեք լայք, բաժանորդագրվեք ալիքիս, մեկնաբանության բաժնում գրեք ձեր կարծիքային, ձեզ համար դժվար չի, իսկ ինձ համար հաճելի է։ Ժամանակ առ ժամանակ իմ տեսանյութերի մեջ կներկայացնեմ այն համեղ բաղադրատոմսերը, որոնք ես օգտագործել եմ նիհարելու ընթացքում։ Այսօր այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրեք։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Լավ մնացեք, ցտեսություն։